Վարչապետ նախագահ Սերժ Սարգսյանը վերջերս հայտարարեց, որ 2018 թվականից ի վեր Հայաստանը ռազմատեխնիկական օգնություն չի ստացել եւ 18 թվականից եւ 44 օրյա պատերազմի ժամանակ բանակի անձնակազմի եւ զինամթերքի միայն 50%-ն է ներգրաված եղել ռազմական գործողություններին, արդյոք այդպես է, ինչպես կմեկնաբանեք։ Գիտեք ինձ ինչն է դառնացնում։ Հիմա անընդհատ չեմ ուզում էլի այդ նախկին ներկա բանի մեջ մտնեմ։ Ինձ դառնացնում է, որ այդ լրջության մարդը Հայաստանը ղեկավարել է։ Ոնց կարելի է այդքան անլուրջ լինել եւ այդքան անլուրջ գտնվել։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Հազարավոր կամավորներ են մասնակցել պատերազմին։ Որևէ մեկը ձեզ ասել է, որ նրանք զենքի պակաս են ունեցել։ Կատարյալ սուտ է, որ 2018 թվականից հետո օգնություն ասելով ի՞նչ նկատի ունեք։ Կարո՞ղ է նկատի ունեն ձրի զենք։ Եթե ձրի զենք, մենք ձրի զենք, չասեմ ձրի զենքը ինչ է։ Հայաստանի Հանրապետությունը 2018-ից 20 թվականը ձեռք է բերել ավելի շատ զինամթերք, քան նախորդ 10 տարին բոլորը իրար հետ վերցրած։ Սա ապացուցված վիճակագրություն է, հասկանում եք։ Բայց եթե հարցը տվիք, որպեսզի ես շատ եմ մտածում ընդհանրապես այս մասին խոսեմ, թե չխոսեմ, որովհետև օբյեկտիվ հարց կա ձեր հարցի մեջ, շատ օբյեկտիվ մի խնդիր կա, որին մենք անդադ չենք անդրադառնում, սենց կողքերով ենք անցնում։ Բա լավ, որ զենքը կար, որ ընդ որում եկեք հասկանանք, էլ խոսքը նրա մասին չէր, որ մեր սպառազինությունը կատարյալ վիճակում էր եւ այլն եւ այլն։ Խոսքը դրա մասին չէր։ Եվ իմիջիայլոց ես նաև բան եմ արել, արտահայտել եմ իմ համաձայնությունը, էլի կներեք, չեմ հիշում հրապարակային, թե ոչ հրապարակային, մի շարք ընդդիմադիր գործիչների արած այն հայտարարություններին, որ այդ պատերազմում հաղթելու հնարավորություն կար։ Եվ սենց օդում կախված այդ հարցը։ Բա լավ, եթե զենքը կար, այ միջալոց ասեմ, այն տարբերությամբ, որ դուք գիտեք արդեն ինչն է օգտագործվել, ինչը չի օգտագործվել։ Սու-30-ները չեն օգտագործվել մի պատճառով, որովհետև նրանք ձեռք բերված են եղել այդ պահին ոչ վաղ անցյալում, իրանք դեռևս ֆիզիկապես պատրաստ չեն եղել կիրառման։ Սկսած մասնագիտական եւ այլն եւ այլ, միայն դրա մասին է խոսքը։ Մնացած մեր զինանոցում եղած Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի զինանոցում եղած տենց զենք չկա, որը չի կերառվել, չէր կարող լինել տենց բան։ Հիմա լավ, եթե բոլորի ընդդիմություն, իշխանություն, գնահատականն են, որ այնուամենայնիվ այդ պատերազմը կարող էր ելքը չունենալ, լավ, ի՞նչն է պատճառը։ Ի՞նչն է պատճառը, որ տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ։ Ես հիմա մի բան եմ ասելու, որ էլի շատ մեծ աղմուկ առաջացնելու, բայց մի X պահի ես դա պետք է ասեմ։ Եվ դա իմ այս պահի գնահատականն է, հիմնված փաստերի վրա։ Իմ համոզմունքը նա է, որ մենք պատերազմը պարտվել ենք այն պատճառով, որովհետև մեր բանակում գործել է 5-րդ շարասյուն։ Եվ կարծում եմ, սա իմ համոզմունքն է մի շարք փաստերի վերլուծության արդյունքում։ Եվ ես կարծում եմ, որ եթե ուշադիր նայեք, դուք ինքներդ նույնպես այդ փաստերը կտեսնեք, եւ կարծում եմ, որ առաջիկայում այդ փաստերը այնքան հրապարակային կլինեն, որ այս իմ առած հայտարարությունը այնքան տարօրինակ չի թվա, ինչքան տարօրինակ է թվացել։ Չնայած մյուս կողմից էլ, եկեք մի փաստ արձանագրենք։
Ընդհանրապես մեզանում ընդունված չէ թեմաների մասին խոսել, բայց ես կարծում եմ, որ մենք հասկանում եմ նաև, որ այդ թեմաների մասին խոսելը մեզ վնասել է բերում շատ, բայց դրա մասին չխոսելը ավելի շատ վնաս է բերում, որովհետև հիմա այսօրվա դրությամբ զինված ուժերի նախկին 50-ից ավելի զինծառայողներ, այդ թվում սպաներ, այդ թվում բարձրաստիճան սպաներ, մեղադրվում են լրտեսության մեջ, պետական դավաճանության մեջ. Ես չգիտեմ, Հայաստանում մարդ կա, որ մտածում է, որ այդ մարդկանց գլխին գործ են սարքի։ Եթե այդպես մտածողներ կան, դա շատ վատ է։ Այսօր մենք կալանքի տակ ունենք բարձրաստիճան զինվորականներ այլ հոդվածներով։ Ես գիտեմ, որ եւ կարծեմ Վլադիվաստոկում ես այդ թեմայով խոսել եմ, բայց կարծեմ մեր լրատվականը պոլիտկորեկտ է գտնվել, այդ հատվածները չի հրապարակել, եթե չեմ սխալվում, կամ գուցե հրապարակել։ Որտեւ ես եւ այս թեմայով ես տարբեր միջավայրերում խոսել եմ։ Հիմա օրինակ նույն կներեք առանց կոնկրետության հողեր հանձնելու մեղադրանքով մեր մոտ բարձրաստիճան զինվորականներ կան կալանքի տակ։ Մեր մոտ բարձրաստիճան զինվորական կա, որը մեղադրվում է Շուշիի գործով։ Եվ այդ գործով կալանքը, երբ որ դատանը որոշեց, որ կալանք, կալանավորի, մի զարմանալի ինձ համար բան տեղի ունեցավ։ Տեղ ունեցավ հետևյալը, որ մեկ էլ ամենատարբեր մարդիկ Հայաստանից, Լեռնային Ղարաբաղից, ես իմացա, որ դատաիրավական համակարգին այդ ձևերով միջնորդություններ են ներկայացնում, որ կլինի այսինչ մարդուն, այսինչ մարդկանց կալանքից ազատեն, կամ դե այդ գործը բան չանենք, վերջը բան վերաբերվենք, ներողամիտ վերաբերվենք եւ այլն եւ այլն։ Ես իմ ռեակցիան այդ ամեն ինչին, երբ որ ես իմացել եմ, հետեւյալն է. Ժողովուրդ ջան, բա դուք չեիք ասում, որ պետք է բացահայտվի, պարզաբանվի, թե ով ինչ ա արել, ինչ ա տեղի ունեցել ռազմիդաշտում, թե Շուշին ոնց ա ընկել, ով ա տվել Շուշին, ինչի ա ընկել Շուշին։ Բա հիմա այդ ինչ եք բոլորդ, որ այդ նույն բաներն եք, սրերն եք ճոճում 2021 թվականին, հիմա ուզում եք, որ այդ գործերը փակվեն, չգնան առաջ, ազատվեն մարդիկ։ Ինչի համար, որ ասեք դավաճան վարչապետը Շուշին հանձնեց, ես հանձնեց, են հանձնեց, են հանձնեց, իսկ կարող է պարզվի, որ այդ ամեն ինչի իրականում խորքային նպատակը, դա է եղել պլանը։ Ես ձեզ ուզում եմ մի ուրիշ օր, ընդ որում ասեմ դա, եթե դա լիներ քաղաքական իշխանության դեմ հնարավոր, իմ համոզմունքն է դա, հնարավոր գործողություն է, թե ոչինչ, բայց դա պետության եւ պետականության դեմ, Հայաստանի անկախության դեմ այդ ամեն ինչը։ Ես ձեզ մի բան անեմ, օրինակ բերեմ։ 2021 թվականի մայիսի 10-ին, մի օր երկու օր եթե սխալվեմ, ոչինչ, կառավարության հրաժարականը վերջնականապես ուժի մեջ է մտնում, և արձանագրում է, որ առաջիկայում պետք է տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Այսինքն 2021 թվականի մայիսի 11-ին Հայաստանում արդեն կառավարություն չկա, հրաժարական խորհրդարան չկա, կառավարություն չկա, և մայիսի 12-ին Ադրբեջանը ներխուժումն է իրականացնում սոտ խոզնավար հատվածում։ Մենք այսօր բարձրաստիճան պաշտոնյա գեներալ ունենք այդ
թեմայով կալանավորված։ Ինչի համար է կալանավորված։ Ինչքան ես գիտեմ, կալանավորված է մի բանի համար, որ չի կատարել դիտավորությամբ իր ծառայական պարտականությունները Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։ Ինչի՞ չի կատարել։ Չկա բացատրություն, ինչի չկա։ Ես ինձ համար ունեմ բացատրություն, ինչի չկատարել։ Ես չունեմ ապացույց։ Ես չգիտեմ, երբևէ այդ ապացույցը կլինի, թե չէ։ Այս փաստերը իրանք իրանց մասին շատ բարձր են խոսում։ Իսկ զենքի հետ կապված, ասում եմ, դա անհետետություն է։ Գիտեք ինչ, ճիշտ չի դա ընդհանրապես, հասկանում եք։ Ես անձամ 2016 թվականի ապրիլյանի շրջանում ես քաղաքացիական պայմանագրի ջոկատով մենք եղել ենք բանը։ Մարտական հերթապահություն։ Մենք վերադարձել ենք, մենք ընդեղ ներսում մեր ունեցած տեղեկատվությունը, մեր այն ինչ որ մեզ հետ է կատարվել, ոչ մի անգամ չենք օգտագործել ներքաղաքական պայքարի համար։ Չնայած օգտագործելու այնքան բան կար, որ եթե ուզենայինք օգտագործել, կօգտագործեինք։ Ես մի բան կարող եմ ասել, որ նման մակարդակի արտահայտությունները պատիվ չեն բերում երկրի թեկուզ նախկին, թեկուզ ոչ լեգիտիմ, թեկուզ ոչ մի անգամ ազատ ընտրություններով սեփական ժողովրդի քվեն չստացած ղեկավարի։